Հովիկ Աղազարյան. Շնորհակալություն, պարոն Չեբոխչյան, մեր իրականության մեջ հակամենաշնորհային պայքարի գործիքակազմում դուք ինչպիսի փոփոխություններ կամ լրացումներ կարող եք առաջարկել, որ ավելի գործուն, ավելի առարկայական լինի աշխատանքների այդ ուղղությամբ, թե չկա դրա կարիքը, ինչ որ կա բավական է։ Ես արդեն նշեցի, որ իմ կարծիքով գործիքակազմը հիմա կոնկրետ երևի չկարողանամ ասել ինչ գործիքներ են պետք, բայց որ պետք է վերանայվի հաստատ։ Ես արդեն նշեցի, որ իմ կարծիքով հանձնաժողովը չպետք է լինի միայն դուգանող պատժող մարմին, այսինքն չպետք է սպասենք լինի խաղում, հակամրցակցային համաձայնություն կամ չգիտեմ գերիշխող դիրքիչ առաջարկում կամ չէ, ինչ գնանք բռնենք տնտեսվարողին պատժենք, խնդիրը պետք է չլինի միայն պատժելը, դուգանք կիրառելը։ Այսօրվա գործող օրենսդրությամբ հանձնաժողովի լիազորությունը ոնց որ մենակ է դա։ Գործիքներ հիմա այս պահին կներեք չեմ կարող ասել, բայց կարծում եմ պետք է ուսումնասիրությունների դաշտը ընդլայնել, վիճակագրությունը ճիշտ հավաքել, փորձել հասկանալ, որտեղ աստվերը, որովհետև հիմնական խախտումները, ոնց հասկանում եմ, լինում է ստվերի արդյունքում։ Վերջացրեցիք, պարոն Աղազարյան, շատ լավ չենք արձագանքում։